Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, ես Արման Աթոյանն եմ, X-Tech-ի հիմնադիր եւ Ardupay համայնքի հիմնադիրը։ Այսօր հաջողության նոտայի հյուրը ես եմ եւ խոսքը փոխանցում եմ հաղորդման հեղինակ եւ վարող Տիգրան Հարությունյանին։ Շնորհակալ եմ, բարի գալուստ Հանրային ռադիոյի ուղիղ եթեր, ես եւս շտապ եմ ողջունել մեր լսարանին, հաջողության նոտան եմ Հանրային ռադիոյի ուղիղ եթերում սիրելի ունկնդիրներ եւ այսօրվա հաջողության նոտան մեզ ավելի շատ կտանի դեպի տեխնոլոգիաների աշխարհ, դեպի թվերի, դեպի մաթեմատիկայի աշխարհ եւ այդ հարցում մեզ կօգնի այսօրվա հերոսը մաթեմատիկոս մասնագիտությամբ, նաեւ X-Tech տեխնոլոգիական ընկերության հիմնադիր Արման Աթոյանը։ Եվս մեկ անգամ ողջունում եմ Արման։ Ողջույն Տիգրան։ Թվերը եւ առհասարակ մաթեմատիկան ամեն մարդու բան չէ, ինչպես ժողովուրդն է ասում, հա, թթու տան չէ։ Ես չի համաձայնվի, ինձ թվում է տրամադրվելու մաթեմատիկայից եւ ինչ-որ ժամանակ տրամադրվել եք տենց, ինձ թվում է ինչ-որ ժամանակ տրամադրվել եք դպրոցից։ Չստացվեց։ Կամ այլ բան եք ավելի շատ սիրել։ Ես միշտ հարցնում եմ, այ իմ հյուրերը ովքեր այսպես մեծ սեր են տածում հանդեպ հաշվողական առարկան, հանդեպ մաթեմատիկան, այ դպրոցական տարիներից դեռ երբ զգացիք եւ ինչպես հաջողվեց սիրել այդ բարդ առարկան։ Սկզբից չեմ կարող ասել, որ շատ էի սիրում, սովորում էի, իհարկե, բայց չեմ կարող ասել, որ շատ էի սիրում։ Իսկ ավելի դեպի 7-րդ 8-րդ դասարան ինչ որ փոփոխություններ եղավ, նաև ուսուցիչ փոխվեց եւ հնարավոր է մատուցման ձևից, հնարավոր է ավելի խորը ընկալելուց, շուտ մի պահ եկա, որ սկսեցի, որ շատ եմ սիրում եւ զգացի, որ նաև լավ է սկսեց ստացվել, այսինքն մինչեւ այդ ուղղակի որպես բան, հա, պարտավորություն, տնային աշխատանքներ կատարում ես, բայց մի պահ եկա, որ զգացի, որ նաև ինձ շատ դուր է գալիս, այսինքն մնացած առարկաներից դա տարբերվում է եւ իրոք սիրով եմ դրանով զբաղվում եւ ուզում եմ ավելի շատ ոնց որ դրա մեջ խորանալ։ Այսինքն մենք նորից վերադառնում ենք դեպի դպրոց, դեպի կրթական համակարգ, ուսուցչի դերը այստեղ եւս մեկ անգամ կարեւորելով։ Անկասկած շատ կարեւոր է ուսուցչի դերը, նաեւ կարեւոր է իհարկե ծնողների դերը, որովհետեւ շատ դեպքերում շատ բաներ պետք չի ստիպել իհարկե, օրինակ ասենք հիմա իմ աղջիկը չի սիրում մաթեմատիկա, թեև ես ու կինս մաթեմատիկներ ենք մեր կրթությամբ Եվ շատ ժամանակ մենք զգում ենք, որ այդ երեխան ուղղակի չի սիրում։ Հնարավոր է փոխվի իր մոտ, ոնց որ ասենք իմ մոտ փոխվեց մի ինչ-որ ժամանակ, բայց ամեն դեպքում չենք շատ ասենց ստիպում կամ պարտադրում։ Ինքն էլ ավելի շատ հետաքրքրված ասենք ընթերցանությամբ։ Ասենք շատ քիչ երեխեք կան, որ այսօր, հա, որ ասենք կարան մի շաբաթում 300 էջանոց գրքեր կարդան։ Ինքն էլ դա է սիրում, ես անդադ կնոջս ասում եմ, պետք չի շատ sense ասած բանաներ ստիպել։ Ես հասկացա կամ նա, կամ հա դեպի հաշվողական, կամ դեպի հումանիտար։ Սիրելու ինչ որ իմաստով կապ ունի, բայց նաև անկասկած ուսուցչի դերը շատ մեծ է։ Եվ այ ընտրությունը արդեն հասկացա, որ հա շնորհիվ ուսուցչի պաստորեն սերը առաջացավ հանդեպ մաթեմատիկան, ձեր ընտրություններ այ Մայրբուհի մաթեմատիկայի ֆակուլտետը։ Այո, ես արդեն բարձր դասարանում որոշել եմ, որ ծրագրավորող եմ դառնալու։ Ինչու՞, այ ինչն էր այն տարիներին, ես կփորձեմ հիմա նաև զուգահեռներ անցկացնել մեր օրերի հետ։ Այսօր ծնողի համար տրենդային է դարձել, հա, երեխային անպայման համակարգչի առաջ նստեցնել, եթե ուզի կամ չուզի, կարևորը դառնա IT ոլորտի մասնագետ եւ մեծ գումարներ Դե կա, այդ կենցաղային տրենդը կա։ Ձեր ժամանակ ոնց էր։ Մեր ժամանակ դա տենց չէր, որովհետև համակարգիչ ունենալն էր ինքը իրանով ասենց ասած խնդիր, բարդ խնդիր, հա։ Եվ ես համակարգիչ եմ ունեցել 3-4 կուրսում նոր, բայց մի քիչ դպրոցից որ առաջ չանցնելով, դպրոցական տարիքում ես միշտ ասում եմ որպես օրինակ, որ իմ վրա ամենամեծ ազդեցությունը ունեցել է Մատրիցա ֆիլմը, որի 4-րդ մասը այս տարի դեկտեմբերին դուրս է գալու։ Ես այդ ֆիլմը այնքան մեծ էր իր ազդեցությունը իմ վրա, որ Ինչով գրավեց ֆիլմ, այ մատուցման ձևով, կադրերով։ Իր իդեան, նախ իդեան էր, որ շատ տարբեր եւ հետաքրքիր էր, որովհետեւ ըստ ֆիլմի իդեայի մենք բոլորս ապրում ենք ուսու վիրտուալ իրականության մեջ եւ այս ամեն ինչ որ մենք տեսնում ենք, սա ընդհանրապես համակարգչային ծրագիր է, որի մեջ մենք գտնվում ենք։ Դե այն ժամանակ շատ չէի իրականում խորանում, բայց այն գաղափարը, որ մարդիկ կարողանում են այդ ծրագրավորել եւ մտնել այդ մատրիցայի մեջ, ինքը շատ գրավիչ էր եւ շատ հետաքրքիր։ Բայց հեքիաթի նման մի բան էր։ Հեքիաթի պես մի պատմություն է։ Շատ շատերը նայում ասում են դա մեր հետ կապ չունի մեր կյանքի հետ։ Չէ, ես համարում եմ, որ ունի եւ առհասարակ իմ կարծիքով, եթե մարդիկ այսօր որ ինչ որ մեծ բաներ են ստեղծել, իրանք բոլորը փոքր ժամանակ շատ գիտաֆանտաստիկ գրականություններ են սիրել եւ շատ դեպքերում այդ կրեատիվությունը եւ մեծ մտածելը նաև դրա շնորհիվն է։ Եվ առհասարակ մենք ինչ մտածել ենք երբևէ, ցանկացած ֆանտաստիկ նյութ, որը մենք մտածել ենք կամ գրել ենք կամ կա այդ գիրքը, անկասկած գալու է ժամանակ, որ դա իրականություն է դառնալու։
Հավատում եք ֆանտազիա, հա, ֆանտաստիկ ժանրի ռեալ տարբերակին։ Ես չեմ դա ասել, даже Disney-ն է դա ասել, նույնիսկ ինքն է դրա մասին խոսել, այն ինչ որ մենք կարողանում ենք մտովի պատկերացնել, մենք դա կարող ենք ստեղծել։ Ուրիշ հարց, որ մենք այսօր դրա հնարավորությունները եւ գործիքները չունենք։ Եկեք մտածենք, որ ասենք 100 տարի առաջ որ մարդկանց ասեն ցանկացած մարդ կարող է թռնել տեզեր գա, չէ՞, ոնց բացառեին դա, ասեն որ շլնայեք Գագարինը քանի տարի է բան արել, հա, պատրաստվել ինչ առողջության պայմաններ են պետք, այսինքն ամեն մարդ չի կարող դառնալ տեզերագնաց, բայց մենք տեսնում ենք, որ անցած շաբաթ կամ երկու շաբաթ առաջ մարդիկ, սովորական մերպես մարդիկ թռան տեզեր եւ հետ եկան։ Նույն ձև հիմա ասենք մի քանի տարուց հնարավոր կլինի օրինակ մեքենաներ, հա, քաղաքում հայտնվեն, այո, թռչող մեքենաները իրանք շատ արդեն իրատեսական են, իմ կարծիքով 10-20 տարվա հեռավորության վրա ենք մենք դրանից։ Այն ինչ որ մենք մտածում ենք Տիգրան ջան, դրանք առարկայանալու հնարավորություն, եթե մենք դա կարողացել ենք պատկերացնենք, ուրեմն դա հնարավոր է իրականացնել։ Իհարկե, այսօրվա գործիքները եւ հնարավորությունները կարող է դա թույլ չտան։ Ինչ շատ հետաքրքրեց ձեր մտահորիզոնը այդ առումով, նաև ամեն մարդ չէ, որ այդ դպրոցական տարիքում կարողանա իր համար ստեղծել նման աշխարհ, որում այսպես չի մնա, նաև կարողանա տարբերել, հա, դիֆերենցիալ ռեալ աշխարհը ֆանտազիայով լի աշխարհներից։ Այսօրվա երիտասարդությանը դժվար թե, հա, նման աշխարհով կայթակղես կամ զարմացնես, որովհետև կա YouTube-ը, կա համացանցը, ձեռքի տակ, հա, բջջայինի միջոցով կարող է հայտնվել, չգիտեմ, վիրտուալ մեկ այլ աշխարհում, տեխնոլոգիաներ այնքան են զարգացել։ Իսկ ձեր այդ աշխարհի ձևավորման հարցում ինչ կարևոր ով կամ ինչը դեր խաղաց։ Տեսեք, այդ ժամանակ, քանի որ արդեն որոշել էի, որ ծրագրավորող պետք է դառնամ եւ շատ ոգևորված եւ ոգեշնչված է այդ ֆիլմից, որտեղ այս ծրագրավորողներն են մատրիցայի մեջ։ Տեսեք, դուք չունեիք այն ժամանակ եւ համակարգիչ, բջջային հեռախոս, համացանցը խնդիր էր այն ժամանակ, չէ՞։ Համացանց առհասարակ, ասենք մենք գնում ենք ինչ-որ ինտերնետ ակումբներ, ժամով վճարում ենք, որ ինտերնետից օգտվենք։ Այդ էլ նույնիսկ խոսում 99 թվականի մասին, այդ ժամանակ դա այլ չկար։ 2000-ականների մոտ էր արդեն որ ինտերնետ ակումբներ եւ այլն։ Այդ երրորդ կուրսում իրակ։ Այսօր ռեսուրսների առումով խնդիր չունեն երիտասարդները, այն ժամանակ շատ բարդ էր այդ։ Եվ համալսանել գնացի ես մաթեմատիկայի ֆակուլտետ, չգնացի կիրառական մաթեմատիկա, մտածելով որ քանի որ այնտեղ ավելի բարձր էր ոնց որ մրցույթային միավորները մաթեմատիկան շատ լավ էր ստացվում, ֆիզիկան ոչ այդքան։ Համար ասեցի ավելի լավ է ապահովության համար դիմեմ մաթեմատիկայի ֆակուլտետ, որ անվճար անցնեմ ոնց որ ստեղծեմ ֆինանսական խնդիր ծնողներիս համար եւ հասկանում եմ որ մաթեմատիկայի ֆակուլտետ կընդունում եմ այդ բարձր միավորներով անվճար եւ տենց էլ եղավ։ Ասենք 3-րդ թե 4-րդ տեղով ես էի մաթեմատիկայի ֆակուլտետում ընդունում եմ անվճար, բայց որոշումը արդեն կար որ ծրագրավորման պետք է զբաղվեի, բայց հետագայում պարզվեց որ այդ ընտրությունը շատ ճիշտ էր, այսինքն հենց մաթեմատիկայի ֆակուլտետ գնալը շատ ճիշտ ընտրություն էր, որովհետեւ շատ դեպքերում մեր դասախոսները դրա մասին ասում էին, ասում մենք չենք իրականում սպասում որ բոլորը դառնալու եք մաթեմատիկներ, բայց մենք կապահովենք որ դուք կլինեք մտածող մարդիկ եւ խնդիր լուծող մարդիկ, այսինքն եթե դուք ստեղից դուրս չմնաք, հենց տենց էլ ասում եմ, եթե դուրս չմնաք ավարտեք, մի բան կստացվի ձեզնից, իրականում տենց էլ եղավ։ Այդ կուրսի մի ագին մասը մեր ծրագրավորողա կամ IT ոլորտում է, բանկային ոլորտում կան բարձր պաշտոններ զբաղեցնող մարդիկ եւ ի ուրախություն ինձ մի քանիսը զբաղվում են հենց գիտությամբ, հենց մաթեմատիկայով։ Ընկերներից մեկը մի քանի օր առաջ ձեզ հյուր էր Կարեն Քերյան։ Եվ ես իհարկե ուրախալի եմ, որովհետեւ հակառակ դեպքում գիտությունը մենք գիտենք որ լուրջ խնդրի առաջ է կանգնած Հայաստանում, այսինքն մի կողմից մենք ուրախանում ենք որ բոլորը գնում են IT ոլորտ եւ այնտեղ ինչ-որ հաջողությունների են հասնում, բայց ավելի մեծ սպեկտրով նայելուց, ավելի երկարատև պլանավորման դեպքում մենք հասկանում ենք որ առանց ուժեղ գիտության չի ստացվի մեր մոտ մեծ հաջողություններ հասնել։ Որտեվ տեսեք, մենք չունենք խնդիր, ասենք 2 միլիոն մարդ ծրագրավորող աշխատել եւ արտապատվիրում անել այլ երկրների համար, հա, այս հերուտեղ չի տանի։ Մեզ պետքա որ ստեղ արժեք ստեղծվի, այսինքն ավելի մեծ գիտական հենքի վրա ապրոդուկտներ ստեղծվեն եւ շատ ուրախալի է որ ակտիվություն կա այդ թեմայով։ Նույն ասենք գիտուժը տեսնում ենք ինչքան ակտիվ, ես էլ եմ անդամ գիտուժի, մենք անընդհատ սրա մասին բարձրաձայնում ենք, խոսում ենք, որպեսզի այս մեսեջը տեղ հասնի, որ պետք չի այս թվացial հաջողությամբ շատ ուրախանալ, որ հիմա IT-ն Հայաստանում ինչ-որ մեծ բան է։ Գովազդված ոլորտ է։ Իհարկե, չէ, սոցիալական առումով ինքը բավականին տարբերվում է մյուս ոլորտներից։ Կոմերցիոն տեսանկյունից շատ գրավիչ է երիտասարդության համար այսօրվա։ Այո, միանշանակ, բայց մենք արդեն այսինքն այն մարդիկ, ովքեր որ ոլորտի մեջ են երևի 10 տարուց ավել, իրենք ավելի արդեն հեռուն են նայում եւ հասկանում են, որ
ավելի մեծ հաջողություն, այսինքն թռիչքաձև զարգացում ունենալու համար պետք է ուժեղ գիտություն, այսինքն դրա վրա պետք է կառուցվի տեխնոլոգիան, այլ ոչ թե պատկերացնել, որ ինչ որ մեկը IT ոլորտում է ծրագրավորողը ստանում է միջին կամ բարձր աշտավարձ եւ դրանով ամեն ինչը ավարտվեց, չէ։ Այդ մասին մենք դեռ խոսենք, հա, երահար նպատակների, պլանների մասին, վերադառնալով դարձյալ ոլորտին, IT ոլորտին, այս շատ-շատերն ասում են, որ այսօրվա IT ոլորտի, այսպես հա, հիմքում կորիզը դա ֆիզիկոսներն են, դուք ինչ կասեք։ Կան շատ տաղանդավոր ֆիզիկներ։ Ի վերջո ֆիզիկան թե մաթեմատիկան է իշխում այդ ոլորտում։ Ես չեմ ուզենա այտենց տարանջատում դնել, ես կասեի ավելի շատ բնագիտական առարկաները, որովհետև նույն կիրառականից էլ կան բավականին տաղանդավոր եւ լավ մասնագետներ եւ ռադիոֆիզիկայի ոլորտից կան։ Դրա համար ես կասեի, որ բնագիտական առարկաները որպես հիմք IT-ին շատ ազող են եւ շատ հաջող են այդ սիմբիոզները։ Բայց առհասարակ մենք այսօր տեսնում ենք նաեւ տրենդ, որ շատ այլ ոլորտներից մարդիկ փորձում են տեղափոխվել ստեղ, որտեվ դա, ասենք, սոցիալական խնդիր է լուծում, հա, ոնց որ ֆինանսական եւ նաեւ կարող է մարդկանց նաեւ, ասենք, ինչ որ ստատուսի հարցել է լուծում, չգիտեմ։ Այսինքն մարդկա ասում եմ մենք մեր աղջկան, ասենք, տվեցինք ծրագրավորողի, կարող է 6 ամսա կուրսերն ավարտեց եւ վերջն արդեն մասնագետ է, կարող է շատ արագ աշխատանք գտնել։ Հա, այդ բայց այտենց թյուրըմբռնում է էլի ըստ ինձ, որովհետեւ ինքը ավելի խորն է։ Իհարկե կարելի է գտնել ինչ որ աշխատանք, բայց եթե պատկերացնենք, որ այդ մասնագետը հետո պիտի զարգանա եւ ինչ որ մեծ բարձունքների հասնի, հիմնականում տենց չի լինում։ Կամ լինում է այն դեպքերում, որ մարդիկ ունակ են ինքնուրույն աշխատելու, այսինքն եթե մարդը չի ավարտել օրինակ մաթեմատիկայի կամ կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետ, դեռ ոնց որ ասած վերջնագիր չի, որ ինքը չի դառնա լավ ծրագրավորող։ Դա ժամանակ է պետք դրան։ Շատ, հա, շատ ժամանակ է ծախսվելու, ավելի շատ ոնց որ ջանքա դրա մեջ դրվելու, բայց հաջող դեպքեր շատ կան, որ մարդիկ նույնիսկ ասենք, չեմ կարող բանասեր են եղել, բայց իրանց դա հետարքիր է եղել, իրանք իրոք տրամադրվել են, այդ ժամանակը ծախսել են եւ ի վերջո ճանապարհի կեսից ուղղությունը փոխել են, հա, եւ դարձել է, այսինքն իրաց մոտ ստացվել է, բայց իհարկե ավելի դժվար է, քան թե ի սկզբանե գնալ բնագիտական ճանապարհով։ Արման, ես կցանկանայի մի փոքր մեզ պատմեք կայ ուսանողական ժամանակահատվածի մասին, առասարակ երիտասարդ մաթեմատիկոսներ իրենց բնույթով, էությամբ, նախասիրություններով ինչպիսին էին առասարակ, խելքություններ անում են թե ոչ, դասերից համոզված են դուք էլ, հա, փախած կլինեք, ինչով էին առանձնանում մաթեմատիկոսները առասարակ։ Ես անկեղծ ասած սկզբից որ գնացի, շատ դժվար տրվեին, ասենք առաջի կուրսը ավարտել եմ 2 լիկվիդով, այսինքն sense մի դժվար փուլ առաջացավ, երբ որ պատկերացրեք, ասենք մի մասը գալիս են մաթեմատիկայի ֆակուլտետ ֆիզմատ դպրոցներից, ասենք շիրակացու ջերմանից, քվանտերից, իրանք այդ առաջի կուրսի նյութը գիտեն, իսկ սովորական դպրոցից գնացածների համար այդ մի քիչ sense լուրջ տարբերություն է տալի, էլի, այսինքն դպրոցական մաթեմատիկան եւ բուհական սկզբից մի քիչ նույնիսկ սկսում եմ մտածել կարող է իմ տեղը չէր, այսինքն կարող է չտրվի էս, բայց ժամանակի ընթացքում արդեն ոնց որ ասած ընկավ ունի մեջ, բայց հա իհարկե այդ ամբողջ խնդությունները եւ ուսանողական կյանքը նույն ձև մաթեմատիկայի ֆակուլտետում է տեղի ունենում եւ քանի որ քանակական կշիռը զիջում է այդ աղջիկների եւ տղաների, բնականաբար շատ հաճախ լինում էր կոնֆլիկտային ժամանակներ, միջբուհական պատերազմներ եւ այլն, հա, այդ ամբողջը եղել է, բայց հետաքրքրությունը այ կա կարծրատիպ, որ ընդհանրապես հա մաթեմատիկոսները շատ ինքնամփոփ, անկեղմված իրենց գրքերի, տետրերի մեջ, շատ սովորող ու կարծես արտաքին աշխարհի հետ չշփվող մարդիկ են։ Այ կա նման բան այդ ձեր ամբողջ։ Հիմա չեմ ասում, այ դեռ այն ժամանակ։ Ես այն ժամանակ երևի ինձ չէի համարի տենց ինչ որ լավ խորացած մաթեմատիկ, այսինքն ավելի կարող մակերեսային էր։ Կա նման բան, որ որոշ մարդիկ, որոնք որ շատ խորացած են, մեր կուրսում կային ամեն դեպքում մարդիկ, որոնք ինքնամփոփ էին եւ հետո ասենք շարունակեցին Մոսկվայի պետական համալսարանում եւ այլն, բայց շատ փոքր սեգմենտի մասն ենք խոսում, իսկ հիմնականում կենսուրախ, ավելի իմ կարծիքով, ավելի հումորի լավ զգացողությունով, մի անգամ տենց քննարկում եղավ, ասենք ինչ են մաթեմատիկները ավելի լավ, նույն այդ ֆիզիկայի հետ միշտ որ կոնֆլիկտ կա, ասում են որ մաթեմատիկները ավելի արագ են կողմնորոշվում եւ հումորը այդ ավելի արագ կողմնորոշվելու եւ այդ բանը ինչ որ սուր բան ասելու ոնց որ հնարավորություն է։ Ինձ թվում է, որ ամենամեծ արժեքը, որ մենք ստացանք այնտեղից, այդ խնդիր լուծելու, սովորելու ունակությունն էր, որովհետև իրականում բարդ է դա, այսինքն մաթեմատիկայի ֆակուլտետում սովորելը բավականին բարդ է, եւ եթե իրոք ստացվում է ավարտել, ուրեմն դու այդ sense ասած սկիլերը, այդ հնարավորությունները
ձեռք ես բերում խնդիրներից չվախենալու, խնդիրներին տարբեր կողմերից նայելու, եւ ինձ թվում է այդ իմաստով ինքը շատ կարեւոր էր ու մեր դասախոսների այդ միտքը տեղին էր։ Այդ բուհը կատարեց իր առաքելությունը։ Իմ կարծիքով սպասումները ավելի շատ էին։ Օրինակ ասենք, բայց հնարավոր է նաեւ մենք բավականաչափ ուշադրություն կամ բավականաչափ լավ չենք սովորում։ Իմ կարծիքով իմ պարագայում կատարել է, որովհետեւ ես ի վերջո ընդեղից ավարտել եմ դեռ չավարտած արդեն աշխատանք ունեի, sense կարելի ասել, որովհետեւ 4-րդ կուրսը մենք ավարտեցինք, մինչեւ մագիստրատուրայի սկսելը արդեն աշխատանք կար, դա միայն բուհի տված գիտելիքը չէր իհարկե, ոնց որ 3-րդ կուրսից սկսած ես երբ որ համակարգիչ ունեցա, արդեն ինքնուրույն փորձում էի ինչ-որ բաներ սովորել, նույնիսկ դա հետաքրքիր, որ բաներ կար, որ ես քանի տունը չունեի համակարգիչ, տետրի մեջ հնարավոր է ծրագրին ինչ-որ կոդ գրեի, գնայի համալսարանի մեր այդ լաբորատորիայում հավաքեի, փորձարկեի, մինչև համակարգիչ ունեցա։ Ինքնակրթության գործոնը շատ կարևոր է։ Ինձ թվում է չի վերացել է, դու երբեք չի վերանա։ Այսինքն համալսարանը ինքը առհասարակ ոնց որ ֆունդամենտալ գիտելիք է տալի, իսկ մնացած ուղղությունները մարդիկ պետք է արդեն գտնեն իրանց։ Արդեն քարի վրա իրականացնեն եւ ինքնուրույն անեն։ Ես մեծ կարելի ասել մեծ հաջողություն եղավ այն իմաստով, որ այդ ժամանակ գերմանական ընկերությունն է Լայկս Հայաստանը ուներ մասնաճյուղ Երևանում եւ այդ ժամանակ իրանք իրականացնում էին դասընթացներ 6 ամսյա շատ ինտենսիվ օրական 3 ժամանոց դասընթացներ էր հիմիկվա դասընթացները տենց ինտենսիվ եւ տենց խորը չեն ցավոք եւ այդ 6 ամսվա ընթացքում ասենք մոտ ընդունում էր 30 հոգի ավարտում 15 То есть մնացածին ուղղակի դուրս էին թողում, որովհետև դա ոչ թե վճարովի դասընթացներ էր, որ իրանք գումար էին աշխատում, իրանք պատրաստում էին կադրեր, քանի որ կադրերը իրանց համար եւ իրանց հետաքրքիր չէ, թե մեկը չէր պատրաստվում, չէր սովորում, միանշանակ ստեսություն էին ասում։ Ավարտելուց հետո գրեթե բոլորը ընդունվեցին աշխատանքի, այսինքն ավարտեցինք, իրանք արդեն կանչեցին հարցազրույցի եւ սեպտեմբերից, երբ որ ես արդեն գնում եմ մագիստրատուրա, սեպտեմբերից արդեն աշխատում եմ այդ ընկերությունում։ Այն ժամանակ, բայց ոլորտը կարելի ասել նոր էր ոտքի կանգնում։ Այո, այն ժամանակ այսօր այդ խնդիրը չկա, այսօր դժվար թե կազմակերպությունները հա բերեն աճեցնեն կադրերին իրենց համար։ Մենք մեր ընկերությունը, հա, մենք ձեր մոտ միայն X տեխնիկարծես նշված, ես նաև Արդուպայի համահիմնադիրն եմ, Արդուպան AR եւ VR տեխնոլոգիաներով զբաղվում, այդ ոլորտի գիտելիք ունեցող մարդիկ համարյա չկան բուհերից կամ դասընթացներից ավարտած։ Բայց չէ՞ որ այսօր զարգացած է ոլորտը եւ մասնագետներ երիտասարդ, հա, սկսնակ շատ են, քան այդ ձեր ժամանակ։ Հա, իհարկե դա տենց է։ Բայց դարձյալ վերապատրաստելու կարիք կա։ Միշտ դրա համար ես ոնց որ շեշտեցի, որ օրինակ ասենք իրան կարող է լինեն ենթադրենք ինչ որ ուղղվածությամբ դասընթացներ գնացած կամ գիտելիք ունենան, բայց մեր արդեն ոլորտը, որը որ լրացված իրականության եւ վիրտուալ իրականության այդ տեխնոլոգիաներն են, մեզ կարիք ալնում մի քանի ամիս մեր մոտ իրանց ինտերնշիփերով կամ ասենք այդպես տարբեր ծրագրերով իրանց վերապատրաստել։ Բայց դա նորմալ է։ Դա խնդիր չենք տեսնում, նույնիսկ անցած տարի մենք դասընթացներ ենք իրականացրել Մաչանենստանը, Էջմիածնում տեղի համար, ոնց որ մարզային ավելի շատ ծրագիր էր իրանց հրավերով եւ ընդեղից 6 հոգի մեր թիմը համալրել են երիտասարդներով, ասենք մինչեւ 18 տարեկան մի քանի երեխական, որոնք որ արդեն բավականաչափ լավ կարողանում են աշխատանքներ անել։ Դաշտում ինչ է փոխվել, այ ձեր ժամանակ, երբ դուք անցակ այդ կուրսերը ընդունվեցիք աշխատանքի եւ այսօր մոտեցումները կարծես նույնն են մնացել։ Տեսեք, քանակապես ոլորտը շատ մեծացել է։ Երևի 10 անգամ կամ չգիտեմ թվերով կարող հստակ թվերը չունենամ, բայց եւ ընկերությունների քանակով եւ մասնագետների քանակով։ Այն ժամանակ կար մասնագետների սուր պակաս, նույնիսկ սկսնակ մասնագետների։ Այսօր այս դասընթացները եւ այլն է, կարծես թե այդ խնդիրը սկսում են լուծել։ Այսինքն սկսնակների պակաս երևի թե չկա, կա պակաս ավելի բարձր կամ ավելի ասենց փորձառու մասնագետների։ Հիմա այդ խնդիրն է պետք է հասկանալ ոնց կարող ենք լուծել։ Մեր ժամանակ առհասարակ կար պակաս ոնց որ գիտելիքի այն իմաստով, որ ամեն ինչ sense հասանելի չէր։ Sense դասընթացներ չկային, sense թեկուս հիմա եթե վերցնենք տարբեր ծրագրերը, որոնք որ ինվեստիցիոն ծրագրեր, հա, ինչ որ venture-ային, grant-ային, մեր ժամանակ այդ դաշտը լրիվ դատարկ էր։ Նաև կապ արտաքին աշխարհի հետ։ Նաև փոխանակումները դրսի այդ համագործակցությունը, որ այսօր ավելի շատ է, քան այն ժամանակ։ Միանշանակ է տենց է։ Ես անցա աշխատանքի այդ ընկերությունում որպես սկզբից որպես որակավորման մասնագետ, դա QA-ա կոչվում, Quality Assurance։ Մի տարի հետո փոխեցի արդեն բաժինս ծրագրավորման բաժին եւ արդեն ծրագրավորման ուղղությունն է ընտրել։
2008-ին, եթե կհիշեք, կրիզիսը ԱԳ-ին ոնց որ լուրջ վնաս տվեց տնտեսությանը, եւ այդ գերմանական ընկերությունը որոշեց, որ փակվի։ Իսկ նրանք որոշեցին, որ Հայաստանում եւ առհասարակ Եվրոպայում, բացի Գերմանիայից, մնացած բոլոր մասնաճյուղերը իրանք փակեցին։ Իմ համար այդ ոնց որ մի մեսեջ էր, որ ժամանակը եկել է ինքնուրույն ինչ-որ բան սկսելու, այսինքն միջով այդ արդեն իդեաները կար, մտքերը կար, այդ ոնց որ շատ կոնկրետ sense մեսեջ էր, էլի, որ հիմա ժամանակն է, եւ 2008 թվականից արդեն հիմնեցի X-Tech-ը։ Բայց կարող եմ ասել, որ դպրոցը շատ լավն էր։ Այդ ժամանակի մասին եմ ուզում խոսենք, այսօր շատ-շատերը, հա, մի քանի ամիս արագ ինչ-որ բան, հա, կուրսեր անցնելուց հետո արագ ուզում են իրենց սեփականը հիմնեն։ Այդ տեսեք դուք զգացիք, ասացիք, եկավ ժամանակը, որ ես իմը հիմնեմ։ Այ ինչ է պետք, որպեսզի մարդ հասկանա, որ ինքը պատրաստ է ունենալու սեփական ընկերություն։ Շատ տեղին հարց եք տալի, Տիգրան ջան։ Ես բարբերաբար տարբեր տեղեր նույնիսկ ինչ-որ իմաստով կարողա հուսահատացնեմ, բայց ասում եմ, որ չի ստացվելու։ Այսինքն եթե դուք նոր ավարտել եք բուհը եւ այս ստարտափ ալիքի տակ ուզում եք ինչ-որ մի բան ստեղծեք, 90% հավանականությամբ դա չի ստացվում։ Բայց ունի միտք, հա, ունի դիպլոմ, շատ լավ է։ Միտքը եւ ցանկությունը, նաեւ այդ պատրաստակամները շատ լավ են։ Նաեւ կարա ֆինանսական ռեսուրսներ էլ ճարի այսօր, բայց մի բանը ինչ որ չի ստացելու իր մոտ, դա որակյալ արտադրանք տալն է։ Որովհետեւ դու պետք է ինչ-որ ճանապարհ անցնես, որպեսզի սովորես, օրինակ, ասենք ժամանակին եւ որակով արտադրանք տալուց։ Այսինքն փորձի պակասը իրանց միանշանակ խանգարելու է եւ իրանք ինչ պրոդուկտեր սարքեն, ինչ շատ հրաշալի կարող է փայլուն միտք ունենան, բայց ինքը չի դառնա IT բիզնես կայուն, որովհետեւ իրանք անպայման խնդիր կունենան։ Իսկ եթե իրանք այդ փորձը չունեն, իրանք չեն աշխատել որևէ ընկերությունում եւ սովոր չեն ժամանակին, որակով այդ process-ներով անցած product սարքել, իրանց մոտ չի ստացվելու։ Եվ շատ դեպքերում այսօր մենք գիտենք, որ բավականին երիտասարդանում է այս տրենդը ինչ-որ ստարտափեր անելու, շատ ուրախալի է այդ ձեռներեցության տրամաբանության մեջ, բայց սպասել, որ իրանք որակով ինչ-որ արտադրանք են տալու, այդ շատ դժվար է եւ համարյա նույնիսկ կարող է անհնարին է։ Իրանք պետք է միտքը կմնա թղթի վրա, այդպես է։ Կփորձեն ինչ-որ բան անել, հա, ինչ-որ հում բան կդառնա։ Իմ կարծիքով իրանք պետք է անցնեն այդ ճանապարհը, ուզած այդ ճանապարհը ինչքան ժամանակ է։ Ամեն մեկի իր վրա կարա զգա։ Մարդ կա, որ կարող է ինքը կարող մի քանի տարիների ընթացքում, եթե ինքը ունի ձեռներեցության, sense ասած որակներ, այսինքն ինքը պատրաստ է պատասխանատվություն վերցնել, որովհետև շատ դեպքերում այդտենց ռոմանտիկա է երևում, ինչ-որ մի բանի տնօրեն լինել, ինչ-որ մի բան, հա, ինքը նախաձեռնել, եւ իր մտքերը եւ ինքը տնօրեն։ Շատ լավ է, բայց նաեւ պետք է մարդիկ հասկանան, որ դա պատասխանատվություն է։ Այսինքն եթե դու կանչում ես 4-5 հոգի մարդ, ովքեր որ գալիս են քո հետ այդ ճանապարհը անցնելու, դու իրանց չհուսահատացնես, որտեղ իրանք եթե մի քանի անգամ տենց փորձառություն ունենան, իրանց այսինքն բիզնեսի այբուբենը այստեղ շատ կարեւոր է։ Քիչ է որ լինես լավ, հա, IT մասնագետ, ինովացիոն մտքերով հարուստ, նաեւ պիտի բիզնեսի այբուբենը տիրապետես։ Այո։ Մեր օրինակ իմ սերնդի, եթե հեսա հյուրեր ունենա, կարող շատերից մոտ այդ ավելի ոնց որ խնդիր ա եղել, որովհետեւ մենք ավելի տեխնիկական մարդիկ ենք եղել, քան թե բիզնեսի, այդ փորձել ենք ոնց որ մեր սխալների վրա սովորելով ինչ որ բաներ տենց կրթվենք, բայց այս ինչի մասին որ ես նոր խոսում եի, ավելի շատ հակառակ տրենդն է, որ մարդիկ նոր ավարտած կամ ինչ որ տենց դասընթացների ավարտած, իրանց թվում է թե իրանք կարան արդեն product սարքեն ու հանեն շուկա աշխարհը գրավել։ Վարձան մեկ սենյակ, հա, բիզնես կենտրոնում տեխնիկան լինի, գումարը լինի եւ մտքերը լինեն եւ վերջ մենք ունենք սեփական ընկերություն։ Ցավոք այդտենց չի։ Արման, վերադառնանք այն կետին, երբ դուք արդեն հա միջազգային ընկերությունում որոշ ժամանակ աշխատելուց հետո հասկացաք, որ պահ հասունացել է եւ ժամանակն է ունենալու սեփական ընկերություն, այ ինչպիսի փակվելը օգնեց երևի, որտեղ եթե չփակվեր, կարողա դեռ տեսեք մենք միշտ վախեր ունենք, որ ինչ որ մի բան անելուց ասում ենք, բայց երևի ժամանակը չի։ Այսինքն մենք միշտ փորձում ենք ինչ որ մի բան անելուց ավելի դրան պատրաստ լինենք։ Այդ մեր մարդկային sense ասած վախերն ու կամ էլ ինչ որ բան նախաձեռնելուց առաջ մտածում ենք դեռ ներկան, հա, սպառենք, դեռ կա ինչ որ բան ձեռքի տակ, միջև որ սա կսպառվի, կավարտվի, նոր հետո արդեն հա մեզ այսպես նեղություն կտանք ինչ որ նոր բան կստեղծենք։ Այդ երևույթը, այսինքն այդ ընկերության փակվելը, ոնց որ իմ մասով ընկալվեց, որ էսա ժամանակը շատ մարդիկ իմ գործընկերներից տեղափոխվեցին այլ տեղեր աշխատելու, որոշները ստեղծեցին ընկերություններ, որոնք որ կան այսօր մենք տենց պարտությամբ ասում ենք լայկսից հետո երևի 20-30 ընկերություն է ստեղծվել լայկսում աշխատող մարդկանցով, որոնք որ մինչև այսօր
հաջող գործում են, պրոդուկտներ են ստեղծում, որտեղ այս մարդիկ անցել են sense ասած գերմանական process-ի միջով։ Իրանք սովորել են ժամանակին որակյալ արտադրանք տալ, պատասխանատու լինել իրանք ստեղծած արտադրանքի համար եւ անցել են այդ դպրոցը։ Բարձ բառը սա է։ Հիմա անկախ նրանից գերմանական դպրոցը թե հայկական, միևնույն է պետք է անցնել։ Անպայման, որովհետեւ եթե դուք վաղը փորձեք ինչ-որ մի բան ինքնուրույն անել եւ դուք չունենաք գիտելիք, գաղափար այդ բիզնեսից, չունենաք հասկացողություն եւ չտիրապետեք դրան, ես էլ արդեն կարելի ասել երևի 7-8 տարի է ես ինքս ծրագիր չեմ գրում։ Այսինքն իմ աշխատանքը սկզբից երբ որ սկսել է 2008 թվականին միակ աշխատողը ես էի։ Մոտ երևի 1 տարի մինչև եւս մեկ աշխատակից, եւս մեկ, ասենք sense ինչ-որ օրգանական աճելու ձևով, բայց այդ ընթացքում ես էի անում ամբողջ աշխատանքը։ Հիմա մի քիչ տենց տրենդ է դառել, որ մարդիկ միանգամից գնան 5 հոգի գտնեն, հա, իրանց վարձեն, որտեվ նաեւ հնարավորություն կա երևի գումարի, այսինքն մյուս կողմից ֆինանս ունեցող մարդիկ շատ դեպքերում ասում են, հա, երևի IT պրոյեկտ է անում, հեսա վաղը մեծ գումարներ կաշխատենք եւ տրամադրում են ինչ-որ գումարներ, դա իհարկե լավ է, փորձ ձեռք բերելու համար։ Ես համարում եմ օքեյ, այսինքն եթե մարդը նույնիսկ փորձում է մի բան չի ստացվում, ինքը եթե դասեր քաղում է դրանից, այդ էլի օգտակար է։ Հասկանանք ինչ է իրենց ներկայացնում X-Tech-ը, այնուհետև հա Arlupan, այն մարդկանց համար, ովքեր հեռու են այս ոլորտից։ Շատ լավ։ X-Tech-ը 2008 թվականից սկսել է զբաղվել, մենք այն ժամանակ զբաղվում էինք վեբ կայքերի ստեղծմամբ, բայց հատուկ ուղղություն ունեինք ընտրած, անիմացիոն տեխնոլոգիա կար, կոչվում էր Flash, ինքը ոչ թե սովորական, ասենք, մեր կայքերն էր, որոնք որ հիմա մենք տեսնում ենք եւ ունենք, ինքը ավելի անիմացիոն եւ ավելի ինտերակտիվ էին։ Եվ մենք հասկանալով, որ այդ ուղղությունը կարծես թե բաց է, կար մի ընկերություն, որը որ այդ նիշայում բավականին լավ տեղ ուներ եւ հայտնի էր, բայց մնացած ընկերությունները դրանով չեն զբաղվում, մենք որոշեցինք, որ գնանք հենց այդ ոլորտ, քանի որ ինքը իրանով եւ մուլտիմեդիա առումով եւ հարստության առումով ինքը տարբերվող էին։ Ֆլեշ անիմացիայի ոլորտ։ Կայքեր, որտեղ կա ֆլեշ։ Կայքեր, որոնք ամբողջությամբ ֆլեշի վրա էին։ Այսինքն աչքի համար շատ գեղեցիկ, երբ մկնիկը պահում ես ինչ-որ բան կենտրոնանում ես, սկսում եք քեզ հետ աշխատել, պատտվել եւ այլ եւ այլ, շատ հետաքրքիր եւ գրավիչ մի ոլորտ։ Եվ դա օգնեց մեզ, որ կարճ ժամանակում բավականաչափ ոնց որ ասած հայտնիություն ստանանք, որովհետեւ քանի որ դրանով շատ զբաղվողներ չկային, եւ այդ կայքերը իրանք եւ դիտարժան էին եւ մարդիկ կիսվում էին ուրիշների հետ, ասենք օրինակ ասում են Պապայա քաղցրավենիքի կայքը տեսել ես կամ Արվին Քոչարյանի կայքը տեսել ես եւ սկսում էին իրար ուղարկել։ Եվ մեր առաջի գործերից մեկը օրինակ հենց Արվին Քոչարյանի հետ համագործակցությունն էր, որ մենք համարում ենք դե մենք նոր սկսնակ, իսկ Արվինը արդեն կայացած ֆոտոգրաֆ, մենք իրան առաջարկեցինք, որ անվճար, սկզբի կայքերը բոլոր համարը անվճար են կարել, Արմակադից, չգիտեմ, Խաչիկի Գևորգյան կարող է ձեզ էլի հյուրեղած լինի։ Մենք որպես գովազդի միջոց հասկացել ենք, որ կարող ենք մի քանիսը անվճար անել, այն ստրատեգիական իմաստով այն մարդկանց կամ այն կամպանիաների համար, ովքեր ունեն հետևորդներ։ Իրանք ունեն իրենց հետևորդները եւ իրենց լսարանը կտեղեկանա մեր մասին։ Եվ երբ որ Արվին Քոչարյանն ասենք մեծ պրեզենտացիա արեց իր կայքը եւ բոլորը եկան ապշեցին թե ինչքան հետարքիր եւ նորարարական լուծում է, մենք անմիջապես դրանից հետո օրինակ պատվերստացանք Արամեի վեբսայթը։ Այն ժամանակ շատ հայտնի էր Արամեն, շատ ակտիվ էր գործունեությունը եւ մենք հպարտությամբ, ասենք մի 4-5 տարի, ասում ենք մենք կարանք ամեն մի պատվիրատուի շղթան ասենք, թե այս ում ռեկոմենդացիայով ով էր եկե ոնց որ մեր մոտ։ Այսինքն մենք ընտրել ենք մի ուղղություն, որտեղ մենք կարող ենք լինել ոնց որ առաջատար, մտել ենք այդ ոլորտի մեջ, կայքերի այդ հատուկ տեսակի կայքերի ստեղծմամբ ենք զբաղվում։ Դա մեզ օգնեց, որ հետագայում նայենք նաև խաղերի ուղղությունը, որովհետև այդ նույն ֆլեշի հենքի վրա են ստեղծվում խաղերը, եւ ասենք ինչ չէ, փորձենք նաև խաղերի մեջ մտնենք, եւ այն ժամանակ Armenia 3 Project-ի հետ մենք շատ հետաքրքիր կրթական պրոյեկտ էինք արել, որ երեխաներին եւ Հայաստանից եւ Սփյուռքից վիրտուալ ծառեր էին տնկում։ Ես հիշում եմ այդ պրոյեկտը, այն ժամանակ շատ Հա, ինքը այդպես լավ տարածվեց, հա, որովհետեւ ոնց որ ասած պատկերացնենք ծառը պաշտպանել բնությունը, հա, ծառը չկտրել, տնկել։ Փուլերով դու անիմացիոն կերպով, ասենք տարբեր այդպես փուլերով անցնում էր, այդ ծառը ջրում էր, խնամում էր, բնապահպանական էր եւ կրթական։ Դրանից հետո World Vision-ը մեզ դիմեց, այսինքն մենք սկսեցինք գնալ այս խաղերի ուղղությամբ, բայց ամենա կարևոր, ասենց ասած, փոփոխությունը, որ եղավ մեր կյանքում կամ իմ մտածելակերպի մեջ, Այդտեն էր, որ 11 թվականին մենք մասնակցեցինք Microsoft-ի կողմից անցկացող մրցույթին, կոչվում է Երևակայության գավաթ, եւ
տեղի էր ունենում ոնց որ լոկալ երկրներով մրցույթներ, ապա հաղթողները հավաքվում էին որևէ տեղ եւ մրցում էին երկրները արդեն իրար մեջ։ Մենք ստեղի տեղական փուլը ասենց ասած հաղթեցինք մեր պրոյեկտով եւ թիմը հրավիրվեց Նյու Յորք։ Ամբողջությամբ Microsoft-ի հովանավորչությամբ եւ իմ համար դա ոնց որ ինչ որ ասենց հեղափոխական կամ աշխարհայացի փոփոխություն էր, որովհետեւ այդ ժամանակ մենք արդեն ինչ որ իմաստով սովորել էինք, որ ստեղ ինչ որ մեր ուղությամբ գոնե առաջատարենք եւ մեզ բավականին լավ ենք զգում։ Մենք գնացինք Նյու Յորք եւ հասկացանք, որ մենք ինչ որ անում ենք մեզնից շատ ավելի մեծ եւ շատ ավելի ուժեղ կան երիտասարդներ, ասենք օրինակ ճապոնացիները բերել էին պրոյեկտ, որ ասենք շենքերում եթե հրդեհ լինի, արդեն արհեստական բանականության ոնց որ օգնությամբ դու մի անգամ տրեյներ իր անում շենքի ոնց որ ասած քարտեզը, ապա ինքը ամենաօպտիմալ ճանապարհով քեզ դուրս էր բերում եւ այլ ուրիշ նախագծեր են, որոնք որ մեզնից կարգով տարբեր էին։ Կներեք, Ճապոնիայի հետ համեմատվել է մի քիչ, բայց պետք է համեմատվենք։ Այ հենց էսա ամենակարևոր կետը էլի։ Մենք ոչ թե պետք է համեմատվենք Հայաստանում մեր մյուս չէ, գոնե եվրոպական ընկերությունների հետ, հա, ես նկատի ունեի։ Փորձենք համեմատվենք առաջատարների հետ, ԱՄՆ-ի հետ, չգիտեմ։ Մենք այդ պլանկան մեր համար դնենք։ Մենք իհարկե պետք է գիտակցենք, որ շատ աշխատելու ունենք, բայց պլանկան պետք է բարձր դնենք, որ դրան փորձենք ձգտել։ Եվ վերադառնալուց արդեն իմ մոտ այդ գաղափարը առաջացավ, այսինքն ասենց ասած ինչ որ իմաստով ավելի մեծ մտածելու եւ հասկանալու, որ այս մեր շուկան կամ մեր երկրի ճանաչում ունենալը կամ բանը ոչ մի չի նշանակում, որովհետեւ պետքա նայել, ասենք պետքա մրցել գլոբալ այդ մրցակիցների հետ եւ այնտեղ տարբեր խոսնակներ կային, որոնք որ հաջողված օրինակ ասենք այն ժամանակ չեմ հիշում որ նախագծի կարծեմ Reddit-ի հիմնադիրներից կային, նաև Ալեքսիս Սոհանյանն է, մենք գիտենք որ հիմնադիրն է, բայց ուրիշ հիմնադիրերը տեղ խոսում։ Մի խոսքով sense փոխող, աշխարհայաց փոխող բաներ, փորձառություններ մեր համար վերադարձանք եւ դրանից հետո կարելի ասել ավելի շատ սկսեցինք մտածել ոչ թե արտապատվիրման, outsourcing-ի մասով, այլ հենց մեր սեփական ապրանքների ստեղծման ուղղությամբ։ Էս էլ է շատ կարեւոր գիտակցել, որ մենք մարդկային ռեսուրսի քանակով սահմանափակ ենք։ Եթե մենք լավագույն դեպքում համարենք, որ 1 միլիոն մարդ արտապատվիրում է անում եւ երկիր գումար է բերում, դա մեկը մեծ էֆեկտ չի ունենալու։ Մեծ էֆեկտ է ունենում, երբ որ դու ստեղծում ես մի product, որ այդ product-ը ունի 1 միլիոն կամ 1 միլիարդ օգտատեր, իրանք է վճարում են դրա համար։ Այսինքն այս կոնցեպտը, երբ որ սկսում ես ընկալել, հասկանում ես, որ ավելի լավ է փորձես 20 հոգով ստեղծել մի բան, որը որ 1 միլիարդ օգտատեր կունենա, քան թե փորձես 1000 հոգի հավաքես, ովքեր արտապատվիրում կանեն։ Իհարկե, ես ոչ մի բիզնես չեմ ուզում, ոնց որ ստորադասեմ կամ ինչ-որ բան եմ, պրոստը իմ համար, իմ մոտեցման մեջ փոփոխություն եղավ, որ պետքա փորձես ստեղծել product։ Եվ Citybugs-ը մեր product-ներից մեկը, որ ավելի սոցիալական ուղղվածություն ուներ, էլի բավականաչափ հայտնի եւ տարբեր միջազգային մրցույթներ հաղթած մեզ Բրազիլիայից մինչև Ավստրիա տարած product-ը Հայաստանում չգործեց, որովհետև մարդիկ այդ ընկալումը չունեին, ինքը նախագիծը նախատեսած էր, որ քաղաքի բնակիչները խնդիրները երբ որ տեսնում են փողոցում, կարող են նկարել եւ ուղարկեն քաղաքապետարան։ Ես հիշում եմ այդ։ Հա, ինքը բավականաչափ լավ արձագանք ունեցավ, բայց մարդիկ չեն շտապում դրանից օգտվել, հասկանալի մենտալիտետի պատճառներով, որ մենք, հա, ինչպես ասում են, գործ տվող չենք, այո, այդպես են ասում։ Եվ նույնիսկ մյուս կողմից էլ քաղաքապետարանը չնայած դժվարություններով, բայց համաձայնվեց համագործակցել, Տարոն Մարկարյանը նաև մեզ ընդունեց, ասաց, որ ես մի հատուկ էկրան ունեմ, որի վրա միայն Citybugs-ում տեղ գտած խնդիրներն են եւ այլն։ Բայց այս նախագիծը իմ գնահատմամբ ինքը չի կայացել, որովհետեւ ինքը տենց մեծ չի տարածվել, իսկ այլ երկրներում օրինակ ասենք շատ տեղեր եղել այս գնացել ներկայացրել նախագիծը, օրինակ Գերմանիայում է ասում են հաստատ խնդիր կա, եթե այս նախագիծը եվրոպական չի, մեր քաղաքացիների տվյալների դրա մեջ գտնվելը հարցի տակ է, օրինակ պատրաստ եք այդ սերվերները եւ այլ ասակ product, այդ արդեն քաղաքական։ Քանի որ ժամանակը քիչ Արման ջան, ես ուզում եմ այսպեսի հարց ուղղել ձեզ։ Չէ, հա, ես եմ խոսում։ Ոլորտը այսօր բավականաչափ զարգացած է, ընկերությունները շատ են, հա, առաջվա ժամանակները չի, երբ իսկապես հա կարող է 3000 ընկերություն կա IT-ում։ Ինչ անել, շատ կարճ որպեսզի այսօր մնալ, ինչպես ասում են, ջրի երեսին։ Եվ միշտ լինել պահանջված նաև մրցունակ։ Իմ կարծիքով պետքա
ընտրել ուղղություններ, որոնք որ կարելի է մրցակցել ոչ թե հայկական իրականության մեջ ու ուրախալի է որ շատ ընկերություններ տենց է անում են, ընկերություններ կան, որոնք որ նայում են մեծ շուկաները, նայում են այլ երկրներ, ոնց որ ինչ պահանջարկներ կա կամ համագործակցում են այլ երկրների հետ։ Իմ կարծիքով մեր օրինակով օրինակ մենք ընտրել ենք AR եւ VR ուղղությունները, դա լրացված եւ վիրտուալ իրականությունն են, որոնք որ հաջորդ տարիների, ասենց ասած ամենամեծ փոփոխությունն են բերելու ինտերնետ աշխարհում կարելի ասել, այսինքն ինտերնետից հետո հաջորդ մեծ փոփոխությունը եղել է մոբայլ հեռախոսները, երբ որ իրանք ոնց որ ասած մեկ անգամ ինդուստրիան փոխեցին եւ հաջորդ կանխատեսվող այդ փոփոխությունը դա արհեստական ինտելեկտն է եւ լրացված եւ վիրտուալ իրականությունն են։ Արդյոք մեր շուկան չի դժի, եթե բոլոր սլակներն ուղենք դեպի դուրս։ Շատ տեղին հարց եք տալի, որովհետև շատ լավ լուծումներ կան, որոնք որ Հայաստանում չեն կիրառվում։ Այսինքն ընկերություններ կան, որ հրաշալի պրոդուկտներ են սարքել այլ երկրների, թե կառավարությունների, թե բայց մենք պատրաստ չենք կիրառել։ Մենք կամ պատրաստ չենք, կամ ֆինանսական հարցեր կան։ Պետք է գտնել մեխանիզմներ, որ այս մարդիկ նաև Հայաստանի համար ստեղծեն։ Օրինակ նույն Citibank-ը մեր համար ինքը կորպորատիվ սոցիալական պատասխանատվության դրսևորում էր։ Մենք ասում ենք, այս գործիքը մենք անվճար տրամադրում ենք բոլոր մարզերին, քաղաքներին, որպեսզի ոնց որ Հայաստանում այս մենտալիտետը փոխվի, մարդիկ սկսեն իրենց Facebook-ում կգրեն խնդրի մասին, բայց այ փաստորեն հավելվածը չօգտվեցին։ Գրեն, հիմա էլ քաղաքապետարանն է, մի քիչ կարելի ասել կապրիզանում, հեղափոխությունից հետո մենք վերաթողարկեցինք եւ հավելվածը եւ կայքը, բայց քաղաքապետարանը համարում է, որ իրանք այդքան բավականաչափ ռեսուրս չունեն, որ դրանով զբաղվեցիչ ռեսուրսի խնդիր է։ Ձեզ համար հաջողությունը ինչ է ձեր ոլորտում։ Ինչպես է այն, այսպես է գոյանում, հյուսում։ Մեր կարծիքով պրոդուկտի ճանաչելիությունն է եւ սիրված լինելն է։ Մենք այս պայն մոտ 1 շաբաթից կանցնի մեր հավելվածի դաունլոդները 3 միլիոնը եւ հպարտությամբ ասում ենք որ դրանք բոլորը օրգանական դաունլոդներ են, այսինքն մենք գումար չենք ծախսել դրանց ունենալու համար, մարդիկ եւ քաշել են եւ կիսվել են ընկերների հետ։ Մեր համար երևի թե ամենամեծ բանը կլինի, որ մինչեւ, չգիտեմ, 1 միլիարդ օգտատեր ունենանք, կհամարենք, որ այդ մեծ հաջողություն է։ Ես նաև ուշադրությունից իմ չվիրիպետ ձեր վերնաշապիկ կա NASA-ի գրառմամբ Space-Up շատ կարճ Երևանը ինչի մասին է դա։ Սա NASA-ի մրցույթն է, որը տարեկան անցկացվում է եւ X-Tech-ը հանդիսանում է այս մրցույթի կազմակերպիչը։ Այս տարի մեզ միացավ նաև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը եւ ISTC-ին։ Ցավոք on-line է անցկացվելու հասկանալի պատճառներով, COVID-ի խնդրով։ Ինքը մրցույթը, որը անցկացվում է ամբողջ աշխարհում եւ մեր լսողները կարող են այցելել spaceappschallenge.org կամ եթե ուղղակի սրճանեն Space Apps, սա NASA-ի դրած խնդիրներն են, բաց տվյալների հենքի վրա, մարդիկ ստեղծում են հավելվածներ, խաղեր, ինչ-որ լուծումներ, որը որ կարող է գլոբալ նշանակություն ունենալ։ Այսինքն NASA-ն հրավիրում է բոլոր խելացի եւ հետաքրքրված մարդկանց իր խնդիրները օգնել, որպեսզի լուծեն։ Հուսանք որ այդ հարցում հայերը իրենց մեծ մասնակցությունը կունենան։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել այսօրվա զրույցի համար X-Tech եւ Arlupa ընկերությունների հիմնադիր մաթեմատիկոս Արման Աթոյանն էր իմ հյուրը։ Հրաժեշտ տանք նաեւ մեր լսարանին հաջողության նոտաները ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյանն կհանդիպենք։